Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Հուսով եմ, որ բոլորդ լավ եք, սիրելիներս։ Ես էլ արդեն գնացել եմ բժշկի, որոշ դեղամիջոցներ եմ նշանակել։ Այսօր մի քիչ ոնց որ տարբերությունը զգում եմ։ Այդ հազս որ երկարել էր, արդեն 3 ամիս էլ չէր անցնում, մի քիչ բրոնխներս է սեղմվել, բայց դե կանցնի, ոչինչ։ Հա, ինչ եմ այսօր, ինչ ենք պատրաստելու, ինչ ենք, ինչ առօրյա գործեր ունենք։ Այսօր ուզում եմ սկսեմ մեր մի քիչ կարու ձևից։ Հա, ուրեմն ինչ եմ ուզում ասեմ, սիրելի հետևորդ։ Ուրեմն, սիրելի հետևորդներ, ես կարմիր բլուզկես, ինքը տաքուտ բլուզկա է, բայց ուզում եմ թևերը կտրել, որտեղ անհարմար է էլի։ Մի քիչ էլ ասենք, թե նենց ա լինում, որ եղանակը այն վիճակի է, որ ոչ կիսաթև, ոչ թևով, բայց որ ինքը տաք է, կարող ենք կիսաթև հագնել, ուրեմն ես մոտավորապես պետք է թևը լինի, այդ կարելու չափսն էլ վերցնեմ, կարելու չափսն էլ իրար հետ վերցնեմ, երևի 30 սանտիմետր։ Հա, 30 սանտիմետր։ Ուրեմն, ես, գիտեք, իմ ամեն ինչն էլ աչքաչափով է։ Այսպես ծալում եմ։ Մի պիտի ասեք, կանոնը չդրեցիր, չկտրեցիր, այդ ձեր ցավը տանեմ, մինչև կանոն ման գամ, կանոն գտնեմ, իմ աչքաչափը ինչի խանգարում։ Իմ ամեն ինչը ես աչքաչափով, ամեն ինչը անում եմ։ Մազերս եմ կտրում աչքաչափով, ներկում եմ, այդ արել եմ այդ պրոցեսները, ես արել եմ, իմ առաջվա հետևորդները բոլորը տեսել են դա։ Եթե կուզենաք, մյուս անգամ կտրելուս, ներկելուս կարող եմ նորից ցույց տալ, ոնց եմ այդ գործողությունը կատարում, սիրելի հետևորդներ ջան, եթե կուզենաք, մեկնաբանությունում կգրեք։ Հիմա ծալում եմ այսպես իրար վրա, վրա եմ բերում, ես մի երեսն էլ եմ կտրում։ Եթե ինչ որ ասենք մի քիչ երկար լինի, կարող եմ հետո նորից տզել։ Սենց որ հևալով եմ խոսում, դե գիտեք, էս հազալուս մոմենտ է, հազալսա մեկ էլ էս գեղձերս ա լիքը։ Էդի ա ինձ խանգարում, որ սենց մի քիչ հևալով եմ խոսում, սիրելիներս։ Ահա, ասենց միախարա կտրում եմ։ Ընդհանրապես պետք է միշտ իմանանք այս մասը, թևի մասը, որ կտրում ենք, չէ, ոչ թե սենց ուղիղ ենք կտրում, այլ մի քիչ այսպես թեք, մի քիչ չի երևում, սպասի, այ մի քիչ սենց թեքություն ենք տալ, էսի ուղիղն է, չէ, ստից սենց ոնց որ մի սանտի չափով այսպես ենք կտրում, որ հագնելուս այս մասը քաշվում է, իսկ էս էլ տակն է գնում, գալիս է ուղիղ է նստում։ Հիմա իմ կտրածս այդպես է։ Էսի դրեցինք մի կողմ։ Հետո կբլանդեմ, կբլանդեմ, կտեսնեմ ոնց է, նոր կհագնեմ։ Էսի սենց։ Էս մեկն էլ եմ ուզում կտրեմ, էս սևս, էս էլ շատ բարակ է, որ այս բարակ հագնեմ, թիկունքը սառում է։ Չհագնեմ, որոշեցի, որ էս էլ կտրեմ, ամառվա սարքեմ, որ օրեր տաքանում է, էսի մի քիչ սառն է պահում, հեն այն ժամանակ բան կանեմ, կհագնեմ, շոկ կլինի, ոչ կսառեմ, ոչ էնա։ Սա էլ նույնը, էլի 30 սանտիմ, բայց որ 30-ից մի քիչ փոքր էլ լինի, ոչինչ, որտեղ ամառվա է։ Էլի ստե չափեմ։ Սենց։ Էսի կվերցնեմ 28 սանտիմետր։ 28, ասեցի, չէ, այս թևի տակը մի քիչ ոչ թե ուղիղ եմ վերցնում 28-ի հետ հավասար, մի սանտիմետր ներս եմ վերցնում։ 1 սանտիմետր ներս։ Ու սենց դզում եմ։ կտրում եմ։ Էս էլ, էս էլ այսպես։ Էս էլ դնեմ սրա վրա, էս էլ նույն ձևով կտրեմ։ Մեր թռչունի ձենը լսում եք, չէ՞։ Մի քիչ դուռը, պատուհանը կիսաբաց ա, դրսից թռչունների ձայնը լսում ա, ինքը Աստված չի տվել, որ կչկչանա։ Դե ինքը ձայն չլսի, որ լսում ա, վերջ։ Սա էլ ստեղ, սենց սիրուն դնեմ հավասար, ստեղ էլ նայենք, որ հավասար լինի, ծուռ-մուռ չլինի։ Օй, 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 սա էլ եղավ, սիրելիներս։ Մենակ սենք ծուռ-մուռ բան չլինի, էլի, նենց ծալված մալված չլինի, որ ծուռ-մուռ չկտրվի։ Ահա։ Սա էլ այսպես գնացինք։ Սա էլ այսպես, սիրելի հետևորդներ։ Ուղղակի այսօր աշխատանք ունեի անելու, շալվարներ ունեի, որ պտի կարեի։ Ասեցի, դե որ կարելու օրա, օրա։ Եկել մեքենան որ հանել, հանել եմ, բերեմ, մի անգամ էս դրանք էլ կարեմ, արանքից հանեմ։ Էս շալվարներս, որ հիշում եմ, 10 տարի առաջ, այ մարդ, մտածում եմ, ասում, էս շալվարներս էսքան լայնոտ չի եղել, այ մարդ, էս ինչի՞ է էս լայնոտ, լայնացել ա, ինչ ա, չգիտեմ, ինչ ա կատարվել վերջը։ Բերեցել եմ, բերել եմ, էս էլ եմ, էսա բլանդել եմ, երևում ա սպիտակ թելով, հագել եմ, նորմալ ա, հիմա էս էլ եմ ուզում կարեմ, էս էլ եմ ուզում կարեմ, երկու հատ շալվարն ա, երկու հատ բլուզկեն ա, էս էլ կարեմ, վերջացնեմ, սիրելիներս, ու անցնենք մեր սովորական, եթե ժամանակ կմնա, կորոշեմ ինչ եմ եփելու, ինչ եմ անելու։ Էս մեքենան էլ եմ, չգիտեմ, էն անգամ ասել եմ, թե չեմ ասել, էլ ընդեից փող եմ ուղարկել, ընդեղ էլ կար էս մեքենաներից, 50 եվրո էր, բայց դե առնեմ, բերեմ, ուղարկեմ, եկա գումարեր չեն նստում։ Ասեցի, ավելի լավ ա ուղարկեմ, տղես ստեղից վերցնի։ Էտա ուղարկեցի, ստեղից առավ, լավ բան ա էլի, հենց տան տիկնոջ համար ամենաառաջինը սա ա, ես ունեմ 6 ամիս, 6 ամսվա, 6 ամիս ա, թե ինչքան, չգիտեմ, կառուցևի գնացել եմ ջահել ժամանակս, դիպլոմը ունեմ։ Դաժե այդ դիպլոմով ես կարայի աշխատանքի անցնեի դպրոցում, տնարարության դաս տայի։ Բայց որ, ասենք, աշխատավարձ շատ քիչ էր, այդ որ թվականներն էր, 90-ականներն էր, չգիտեմ որ թվականներն էր։ Երեխեքս ծիծաղեցին, այ մամ, երեխեքը ձեռք կառնեն, սենց կանեն, չէ, մի ծիծաղում են, մի իրանց կոտորել են, բայց գնացի խոսացի, ասեցին, հա, բայց աշխատավարձը ինչ էին տալու, որ ասեմ, կծիծաղեք, 5000 դրամ աշխատավարձ էին տալու, դե ով կգնաք աշխատի։ Տենց էլ էտա էլ չգնացի, բռնեցի Հունաստանի ճանապարհը։ Այտենց, սիրելիներս, էդ էլ իմ կարուձևի։ Դրա համար ես իմ մեքենան չեմ տալիս տան անդամները օգտագործեն։ Մի երկու անգամ, որ եկա տեսա, ասել եմ, ձեռ չտաք, որ մինչև իմ գալս եկա տեսա ձեռ են տվել, խարաբ են արել, դրել այնտեղ։ Մարդ կանչեցի, սարքեցի, դրեցի այնտեղ, եկա տեսա էլի ձեռ են տվել ու չեն էլ ասում, որ ձեռ են տվել։ Ես էլ դրա համար սարք եմ տվեցի, հիմա իմ սենյակն եմ դրել, երբ պետք ա լինեմ, ես հանում եմ, եթե իրանց էլ պետք ա ասում, ինչ ունեք կարելու, բեր կարեմ։ Երբ որ ես չեմ լինի, նոր մեքենան Կուզեք ջարդեք, կուզեք փրկ, բան արեք։ Ես ամեն րոպե չեմ կարա մարդ կանչեմ, սարքել տամ, դուք էլ ջարդեք, դնեք այնտեղ։ Սխալ եմ, թե ճիշտ եմ, դե թողնում եմ ձեզ մեկնաբանությունը, սիրելիներս։ Դե գնացի։ Ինչ հեշտ ա կարում, այնպես փափուկ ա կարում։ Դաժե մեջը ինքն իրան յուղը ունեցել ա, այն յուղն էլ չկա մեջից։ Էս մի հատ շալվարը կարեմ, սիրելիներս, ու ձեզ հանգիստ կթողնեմ։ Ահա։ Այս ծայրը բացեմ, որ մինչև վերջ Ճիշտ ասած, ես ուրիշների նման չեմ կարում, էլի, որ ինչ որ լինի, գցեմ վրես։ Պետք է տեղը տեղին լինի ամեն ինչը։ Ասեմ, մի քիչ լեն էլ լինի, մի քիչ ծուռ էլ լինի, մի քիչ սենց էլ լինի, մարդ կա, ասում է, «Ահ, շատ պետք սա»։ Բայց ես չեմ կարում, էլի, էդ իմ ես կռիվ ունեմ շորերի հետ։ Խանութից առնեմ, մի տեղը դուրս չեկավ, մի հատ շոր չունեմ, որ ես ձեռք տված չլինեմ։ Էդ էլ իմ բնավորության գիծն ա, գնամ Վարսավյանուց մազերս կտրեմ, պիտի գամ ես դզեմ, դե որ պիտի ես դզեմ, էլ ուր եմ գնում, ավել տեղից փող տալի, հենա ես էդ դզելը ես էլ կկտրեմ, հետո ես էլ իմ մազերս կդզեմ։ Դե սիրելի հետևորդներ ջան, ինչ ասեմ, ձեզ չեմ ուզում ես ձեզ իմ գործերով ծանրաբեռնեմ, կհանդիպենք մի քիչ հետո, սիրելիներս։ Դե սիրելի հետևորդներ, դե տեսեք, այս բլուզկես ինչքան սիրուն եղավ, որ աչքաչափով էլ թևերը կտրեցի, կարեցի, շատ սիրուն ստացվեց։ Չկասեք, իսկ հիմա այս կարմիրն է, ճիշտ է, այս կարմիրը բլանդել է, բլանդած կհագնեմ, որ մեկ էս պիտի կարմիր թելը փոխեմ այնտեղ, կարմիր դնեմ, որ կարմիր կարեմ, էս էլ կհագնեմ, հեսա միասին, կտեսնենք սա ոնց ա եղել։ Ահա, սիրելի հետևորդներ, սա էլ կարմիրն ա, ճիշտ ա, բլանդած ա, սպիտակ թելով, բայց պիտի բան անեմ, մեքենայի կարմիր թելը փոխեմ, որ նոր կարեմ։ Դրա համար մեկ էլ է ժամանակ չի նորից հագնեմ։ Շալվարներն էլ եմ կարել։ Սրանք էլ են պատրաստ։ Էս բլանդած թելերը կհանեմ, կարթուկեմ։ Մի խոսքով ասած, էս տնական կարելու գործից էլ վերջացրեցինք։ Մի հատ էլ սուրճ կխմենք իրար հետ և հոլովակը կփակենք։ Դե սիրելի հետևորդներ, սուրճ եմ դնում, ովքեր ցանկանում են, դուք էլ դրեք, միասին խմենք, սիրելի հետևորդներ։ Ջուրը պատրաստ ա, լցրեցի ջուրը։ Շատ չեմ սուրճը լցնում, որովհետև այդքան հաջողակ սուրճ չի։ Համ ա գալիս։ Սուրճն է, որ շատ ա լինում, ընդհանրապես սիրում էի, որ սենց թանձր էլի լցնեմ, խմեմ, բայց տեսա, որ համ ա գալիս, բայց որ քիչ ենք լցնում, հարմար ա լինում, խմվում ա։ Հատ էլ գնամ կարամել բերեմ ու գամ։ Գնացի կարամելներ բերեցի։ Իմ սիրած բաժակն է, գավաթ չեմ ասում, էլի ուրիշների նման։ Կարող ա տունը միշտ մենք գավաթ ենք ասում, ճիշտ չի։ Ոնց խոսում ենք, պետք է ձևի էլ մենք արտահայտվենք։ Ես տենց եմ, չգիտեմ, հասարակ եմ, հասարակ։ Սուրճս էլ եղավ, սիրելի հետևորդներ։ Կարևորը, որ սերով եղավ։ Մի քիչ ցածրացնեմ, որ իրար տեսնենք։ Այսենց։ Սուրճս ստեղ, կարամելս էլ ստեղ, սիրելի հետևորդներ։ Մի քիչ որ իմ գեղձերս լցված ա, պիտի սուրճը թողնեմ, մի քիչ սառի, որ խմեմ։ Թե չէ, շատ տաք չի կարելի։ Մինչև այդ որ սառի, սուրճը սառի, սիրելի հետևորդներ, քանի անգամ ա ես YouTube-ի գրված անունները չեմ գրել, տենց մոտս գրել, հավաքել, հավաքել եմ, որ ասի շատանա էլի, որտեղ հիմա որ չեմ գրում, ինքը ավելի շուշուտ ա գրում։ Երևի լսել ա իմ խոսքերը, իրանք թարգմանում են, անունները ավելացրել, հիմա ես կարդում եմ ում անուններն ավելացրել։ Ես էլ հետևորդներ ջան, մեկ-մեկ վատ եմ զգում, ասում թե կարող ա նեղվել են մնացածները, մի նեղվեք, ասենք որ ձեր անունը չի լինում, մի անգամ կլինի, մի անգամ չի լինի, մեկ էլ թող չլինի, կարևորը մենք իրար հասկանում ենք, սիրելիներս, մենք իրար սիրում ենք, ասի երկրորդական ա։ Իվան Իվանով, էսի Մարգոն ա մեր, 100 լավագույն, լավագույն, էլ 100 չասեմ, լավագույն, շնորհակալություն Մարգո ջան։ Խրիստոս, Խրիստոսը, դե, որ ասում թե ճիշտ չի YouTube-ը անունները գրում, մի հատ սրտիկի համար Խրիստոսի անունը գրել ա, թե էսի մեքենան ա գրում, թե ինչն ա գրում, բան չեմ հասկանում։ Լուսինե Սարգսյան, իմ հին հետևորդները բոլորն էլ միշտ, միշտ ամեն օր գրում են, էլի լավագույն։ Շնորհակալություն Լուսինե ջան։ Էս ով ա, էս Ալլան, մի անգամ ա գրել, մի հատ մեկնաբանություն, անունը գրել ա։ Հա, մեկ էլ Լիանս, Լիանս էլ իմ ընկերուհին ա, ինքը միշտ սրտիկներ ա դնում, էլի 100, լավագույն։ Ապրես, Լիանչո ջան։ Ես իրան միշտ Լիանչո եմ ասում, Հունաստան ա, էտա քիչ մնաց, կարող ա թղթերս դասավորի, չէի ուզում ասեի, ուզում էի լրիվ թղթերս լիներ, ասոստվան էլ անցնեի, նոր ասեի, բայց ասեցի, դե ոչինչ, հա, շուտով երևի այնտեղ կլնենք, միասին կլնենք։ Լիանս, շնորհակալություն։ Անահիտ Գասպարյան, լավագույն, շնորհակալություն Անահիտ ջան։ Անուշ Մաթևոսյան, լավագույն, շնորհակալություն Անուշ ջան։ Ռուզաննա Անախասյան, շնորհակալություն։ Լիլիթ Ախոյան, շնորհակալություն։ Նանա Մուգադասյան, շնորհակալություն։ Հասմիկ Սիմոնյան, շնորհակալություն։ Մարինե Ասատրյան, շնորհակալություն։ Ալվինա Կազարյան, շնորհակալություն։ Սուսաննա Մարիկյան, շնորհակալություն։ Իհարկե, սիրելիներս, և այս գրվածներին էլ եմ շատ սիրում, և չգրվածների անուններն էլ եմ շատ սիրում, սիրելիներս։ Բոլորիդ շատ, շատ սիրում եմ, բոլորիդ շատ շնորհակալ եմ, սիրելիներս։ Դե հիմա տնանք մեր սուրճը ոնց եղավ։ Նայենք հովացավ, թե չէ, էսա հազն էլ ինձի խեղդում է։ Մի հատ գնամ ջուրս բերեմ դնեմ մոտս։ Այ մարդ, էս բլուզկի թևերը պիտի ես շուտ կտրեի։ Ինչ էր, նորմալ չէի հագնում։ Հիմա շատ լավ էլ հագնում եմ, ինչ ա եղել։ Մոռացա այսօր կաթ առնեի, բերեի սոդայով, կարագով սարքեի, խմեի։ Վաղը չմոռանա։ Երևի այսօր մի մոմենտ իջնեմ, գնամ բերեմ, որ վաղը առավոտյան էդ անեմ։ Մի անգամից էս հազս անցնի իմ մոտից։ Շատ եմ նեղվում սրա համար։ Ոնց ականջի հետև գցեցի ես էս, չէի պատկերացնում։ Դες էլի հետևորդներ ջան, ես ձեզ չզբաղեցնեմ, իմ սուրճս ճիշտ է, որ կոֆեն քիչ եմ գցել, բանա, այդքան դառնությունը չի զգվում։ Ձեզ չձանձրացնեմ իմ սուրճով, սիրելիներս։ Ուզում եմ հիշեցնել, ովքեր առաջին անգամն են դիտում իմ ալիքը, խնդրում եմ բաժանորդագրվել, լայքել, չմոռանել զանգակ կոճակը, սիրելիներս, գրվեք ձեր մեկնաբանություններում, եթե չեք ուզում գրվեք, սրտիկներ դրեք, եթե չեք ուզում մի դրեք, ձեր ցանկությունն ա, սիրելիներս։ Ես ձեզ շատ սիրում եմ, կհանդիպենք հաջորդ հոլովակին, սիրելիներս, սիրում ձեզ։